Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Համոզված եմ, երեկ բոլորդ հետևել եք իրադարձություններին և կարծում եմ կարևոր է արձանագրել, որ բացահայտվել է մեր պետականության, Հայաստանի Հանրապետության անվտանգության և կայունության դեմ նախապատրաստվող հանցագործություն և բնականաբար նաև կանխվել է այդ պլանի իրագործումը և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր իրավապահ համակարգի բոլոր ներկայացուցիչներին և առավոտյան հարցը քննարկել եմ նաև հանրապետության նախագահի հետ և կարծում եմ իմաստ կունենա, որ Ազգային անվտանգության ծառայության, դատախազության, քննչական կոմիտեի, ներքին գործերի նախարարության, ոստիկանության առավել արդյունավետ գործած աշխատակիցներին ներկայացնեք պարգևատրման և պետական պարգևի։ Կարծում եմ, շատ բան չկա ասելու թեմայի հետ կապված, որովհետև ահռելի ծավալով ինֆորմացիա է հրապարակվել և ես այս պահին չունեմ որևէ այլ բան բացի հրապարակվածից ասելու։ Համոզված եմ, արդյունավետ քննություն տեղի կունենա և հետագա ընթացքի մասին մեր իրավապահները հանրությանը կիրազեկեն և ուզում եմ մի հարցի վրա մեր ուշադրությունը հրավիրել, որովհետև երեկ հանրային քննարկումներում, սոցիալական ցանցերում մի շեշտադրում իմ ուշադրությունը գրավեց։ Այդ շեշտադրումը հետևյալն էր, օգտատերերի մի խումբ արձանագրում էր, որ Հայաստանում հոկտեմբերի 27 է նոր կանխվել, մի ուրիշ խումբ էլ հարց էր բարձրացնում, թե արդյոք 1999 թվականին Հայաստանի իրավապահ մարմինը կարող էր կանխել հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը։ Կարծում եմ, սա մի հարց է, որի պատասխանը նույնպես ի վերջո պիտի փորձենք վստահելի ձևով ձևակերպել և ես հույս ունեմ, որ մեր իրավապահ համակարգը այս հարցի ձևակերպումը, այս հարցի պատասխանը գտնելու ուղղությամբ նույնպես ջանքեր կգործադրի։ Այսքանը երեկվա իրադարձությունների հետ կապված։